այնքան որ կարող որ պաշտոնական հաղորդագրություն ունես, պաշտոնական հաղորդագրության ասում է, որ զին ծառայողներով ռազմիկնայ արտադրություն հանգական կողմում, հանգական կողմից ուշացումից հետո զին ծառայողներն են երկրորդ անգամ պետք է փորձեն սատել հայկական կողմի պատասխանումը։ Ադրբեջանցին տվել զոհ, որ հետո սկսել է ականնետը 82 և 27-ից ականնետերով ականակոծում, տանկ աշխատել և 3-4 անգամ հաստորեն հակառակ կողմը մեր դիրքի վրա հաստորեն Բրիտանիա աշխատացրել։ Այսօր անօթաչում թռչող սարքերով պաշտոնական հաղորդագրությունների պաշտպանության նախարարի Մարու քարտուղարի տված հաղորդագրությամբ քաղաքացական ենթակառուցվածքները մեր քաղաքի ուրեմն խփվել են, կորուստների մասին, վիրավուզների մասին տեղեկատվություն չկա, այսինքն Ադրբեջանը սահմանից զատ, այլևս սկսել են գործողություններ քաղաքացական բնակության նկատմամբ։ Պաշտոնական տվյալներով Ադրբեջան ունի 4 զոհ և վիրավորներ, հայկական կողմը 5 վիրավոր, որից 3-ը զինծառայողներ, 2-ը ներքին զորքերի զինծառայողներ, որոնք մարտական ենթակառուցում են իրականացնում։ Եվ այս դեպքերը շատ արագ, շատ օպերատիվ, ինձ համար մի փոքր տարօրինակ կերպով արձագանքել են փաստորեն ՄԱԿ-ը, արձագանքել է Միացյալ Նահանգներից պետ քարտուղարությունը, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը, ՀԱՊԿ-ը, Թուրքիան մի քանի անգամ, Հայաստանի արտաքին նախարարությունը։ Տարօրինակ ինչն է, որ այսօր աշխարհի տարբեր երկրներում գոյություն ունեցող հակամարտությունները, որտեղ նաև ռազմական գործողություններով ուղեկցում է հակամարտությունը, փաստորեն միջազգային կառույցների նման կարծես թե պայմանավորված կամ ոչ պայմանավորված, բայց շատ ավելի արձագանք չի եղել։ Սա ինչի նշան է, ամենայն ավանդականությամբ կա լուրջ մտահոգություն, որ ստարածաշրջանում կարողանում հրդեհ բռնել։ Սա դրա վտանգն է։ Ովքեր են այս բախումների երկու պետության միջև արագական պատասխանատուները, ես կարծում եմ երկու մարդ, առաջին Ադրբեջանի նախագահ, որի ամբողջական հրամանով այս ամենը կատարվում, և երկրորդը Հայաստանի վարչապետի աթոռին հանգամանքների վերմով հայտնված Փաշինյան Նիկոլ, ինչու, որտեղ Փաշինյան Նիկոլը հայտնելով այդ աթոռին ինքը առաջին հերթին անուղակի և ինչու չէ, ուղակի չեղեր հայտարեց 2016 թվականի ապրիլի ռազմական գործողություններից հետո Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունները, ըստ որի փաստորեն Արցախը ադրբեջանական և դրանից հետո հայ-ադրբեջանական սահմաններով փաստորեն դիտարկող սարքեր պետք է տեղադրվեր և ուրեմն դիտորդական խմբեր աշխատեին, այնպես ինչպես օրինակ այդ սարքերի և դիտորդական խմբերի բավականին արդյունավետ աշխատանքի հետևանքով օրինակ սառեցվել է Դոնեցկում և Լուգանսկում հակամարտող կողմերի միջև ռազմական գործողությունները, ասում Փաշինյանի վերելակային դիվանագիտության հետևանքան եղավ, որ Կիրթ Արևը այժմ ռազմական գործողությունները է սկսել ինքնիշխան Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Պարոն Հապետյան, Կիրթ Արևը սպասեց մինչև Աշոտ Փաշինյանը զորացրվի, սրա մեջ պատահականություն եք համարում, թե ուղիղ կապ եք տեսնում։ Չեմ կարծում, որ աշխարհի քաղաքական ակցիան էլ այնպես ինչպեսի մեր տարածքի շրջանը Փաշինյան Նիկոլի զավակի միջոցով պայմանավորված ունի, միգուցե դա ուղղակի համընկել է, սա ավելի շատ պայմանավորված է իմ կարծիքով հաշվառվելով, որ Փաշինյան Նիկոլը 3 երբ անկախության խորհրդի նիստի ժամանակ պաշտպանության նախարար Դավիթ Տոնյանը դեպքի վերաբերյալ զեկույցը տալիս, դուք ուշացում դարձնեք Փաշինյան Նիկոլի այլալված և վախորս դեպքին։ Եվ այն հարցին դիլետակ, որը որ ասում էր, ինչու է դուազ մեքենա, միգուցե դա է պատճառը, իրականում պատճառը դա չի։ Պատճառը շատ պարզ է, այնպես ինչպես Փաշինյան Նիկոլը Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի պատրվակով արտակարգ դրությունը հայտարել և որի հետևանքով փաստորեն արգելումը մարդկանց իրենց քաղաքացական դիրքորոշումը կեցվածքը նաև հավաքների և ակցիաների միջոցով անել, հիմա նույն վիճակը նաև Ադրբեջանում հաշվառվելով, որ հուլիսի 6-ին Խուրի Արաքսում ջրի կտրուկ մակարդակի անպան հետևանքով հազարավոր ադրբեջանցիներ բողոքի ակցիան են, ընդ որում դրա բավական ագրեսիվ են։ Եթե դրան էլ ավելացնենք, որ հուլիսի 1-ին Ադրբեջանի
ամկանցած առայությունները, խուզատությունները արել արտաքին գործերի նախարարության մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների եւ ձերբակալություններ կա, ենթադրում եմ, որ գնահատվել է, որ այս տարվա ապրիլի 22-ին պարոն Լադովի բացահայտումը առայն, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գրում է բանակցություններ եւ այդ բանակցությունների փուլային տարբերակովը, ամեն հավանականությամբ Ռուսաստանը հասկացել է, որ այս բանակցություններում ինքը դուրս է մղել, գցվել է, եւ այդ ինֆորմացիա արտահոսք ամեն հավանականությամբ Ադրբեջանի հաշվառությունները մոտ 1 ամիս ուսումնասիրելուց հետո գտել են, որ արտաքին գործերի նախարարությունն է այնտեղից եկել եւ հետեւաբար արևը խնդիր ունի ուրեմն փակել բոլոր այն ինֆորմացիա արտունները, որոնք որ իր արևմուտքի մասնապես Մեծբրիտանիա եւ Միացյալ Նահանգների շահի սպասարկման դրությունն է։ Իդեպ երեք ասեմ երակիպաց ձերբակալվել Ադրբեջանի պաշտպանության նախարարի նախարարը, որ 92-92 թվականներին ուրեմն Ադրբեջանում ռազմական գերատեսչության ղեկավար է։ Այսինքն Ալիևը կոնկրետ անմաքայլ է, որը լրացնում է դիմադիրներին առաջին սոցիալական դրություն նավթի գների հանդգում եւ իշխանապողության վտանգ։ Այդ վտանգը կանխարգելելու լավագույն ձևը ռազմական գործողությունն է։ Իսկ Ալիևը սադրում է այս ամենի չէ, որ ես չեմ կարող ասել հիմա այս բանին դա արդյոք մեծ ռդեհի պատճառ կարող է առաջանալ, սկզբունքն է, որը չի բացառվում, եւ երկրորդ, այն ինչ Փաշինյանին իր ավտորիտար ռեժիմը պայլու համար օգնում է կորոնավիրուս արտակարգությամբ, հիմա Ալիևին պետք է օգնի իր իշխանությունը պայելու համար հայ-ադրբեջանական կամ արցախ-ադրբեջանական ռազմական առաջակատումը, որով բնականաբար ինքը օրենքի ուժով փորձելու է եւ ամենայն հավաքածուն կանի բոլոր հավաքների դիմադիր խոսքասով անձանց նկատմամբ քրեական հետապնդում իրականացնում։ Իսկ ինչով կբացատրեք այն, որ Հայաստանը շտապեց, հա, դիմել ՀԱՊԿ-ին, ՀԱՊԿ-ը հայտարարեց, որ հիմա արտահերթ նիստ է հրավիրելու, ապա չեղարկեց։ Ասեմ ձեզ, Հայաստանի այդ դիմումը դիմումի մեջ չի նշում, որ Ադրբեջանի կողմից ռազմական ագրեսիա է եղել։ ՀԱՊԿ-ին դիմելու ժամանակ, երբ դու օգնություն ես ակնկալում հայցում քո ռազմական դաշնակիցներից, դու պիտի նշես, որ ագրեսիայի փաստ գոյություն, իսկ ագրեսիան դա ոչ հետաքոցում է, ոչ հրթիռակոցում է, ավելին ասում, ոչ էլ անգամ, եթե դիվերսիոն հետախուզական խմբերը մտնենք ու տարածք, հետո հետ են քաշում։ Դիվեր ագրեսիան է, երբ որ ռազմական ուժը, տեխնիկայով եւ մարդով մտնենք ու տարածք եւ պահում է, այսինքն խախտում է քո տարածքային ամբողջականություն այդ ժամանակ, այո, Հայաստանը կարող է դիմել ՀԱՊԿ-ին իր երկրի տարածքային ամբողջականությունը խախտելու ուրեմն հիմնավորման ակնկալելով օգնություն։ Սա ուղղակի ՀԱՊԿ-ին դիմել է ի դիտություն ասելով, որ նման խնդիր կա, իսկ Ադրբեջանի կողմից ոչ մի պայմանավորվածություն խախտում է Կիրթ Արևի կողմից։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Ես իհարկե ամբողջությամբ հիշում եմ պարոն Ապետյանի ասացները։